Roman Balayanը հայ կինոսիրողների հետ հանդիպմաներ եկել իր երկարամյա բարեկամ նախկինում ԽՍՀՄ կինոքաղաքականությունը համակարգող նախարար հայազգի կինոգետ Արմեն Մեդվեդևի հետ։ Խորհրդային կինոյի երկու հայտնի գործիչների պատմություններում համաշխարհային կինոյի մեծ վարպետների ու արտիստների մասին հուշերն են՝ ուսանելի պատմություններն ու հին բարի ժամանակների հանդեպ կարոտաբաղձությունը։ Համբույր, առաջին սեր, պահպանիր ինձ իմ թալիսման, դրախտի թռչուններ, մատնիչը եւ այլ ֆիլմերի հեղինակը, որ խորհրդային կինոյում իր գեղագիտությունը մտածողություն բերեց, առ այսօր ասոցացվում է իր լավագույն թռիչքներ երազում եւ արթմնի ֆիլմի հերոսի հետ։ Ես 81 տարեկան եմ, շատ ֆիլմեր եմ նկարել, բայց թռիչքներ երազում եւ արթմնի ֆիլմը հենց ես եմ, իմ տրամադրությունն ու աշխարհն է։ Եվ ինչպես հանճարեղ Կիրամուրատովան էր ասում, այդ ֆիլմում ես ոչ մի զիջում չեմ արել հանդիսատեսի ճաշակին։ 1982-ին ստեղծված թռիչքների երազում եւ արթմնի ֆիլմը վարձույթի միայն առաջին տարվա ընթացքում 6.5 միլիոն հանդիսատես է ունեցել, ինչը խորհրդային չափանիշներով պարզապես ռեկորդ էր։ Հետո փոխվեցին ժամանակները եւ կինոռեժիսորը տևական դադար ունեցավ, անավարտ թողելով շատ նախագծեր, այդ թվում նաեւ Հրանտ Մաթեոսյանի «Գոմեշը» էկրանավորելու գաղափարը։ Այն ժամանակ ես ուզում էի դա Ղարաբաղում նկարել, հենց Ղարաբաղյան բարբարով, շատ ոգևորված էի, բայց ինչպես ասում են, հիվանդացա այդ գաղափարով եւ անցավ։ Հիմա արդեն պարզապես չեմ ուզում, այդ ժամանակն անցավ։ Սերգեյ Փարաջանով, Անդրեյ Տարկովսկի, Մարչելո Մաստրոյանի կինոաշխարհի մեծերի մասին հուշերը պատմելիս Բալայանը վերստին կրկնում էր. «Հիվանդացեք կինոյով, հոսանքին հակառակ գնացեք եւ մի տրվեք լավ ապրելու գայթակղությանը»։ Վահե Դավթյան, Ունե Ալեքսանյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։